Շանթիեթերը շարունակում է հեռանկարը։ Թեև Հայաստանն ու Ադրբեջանը հայտարարեցին, թե ավարտել են խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները, բայց Ադրբեջանը կարծես չի շտապում ստորագրել այդ փաստաթուղթը։ Ավելին, վերջին օրերին մի քանի անգամ ապատեղեկատվություն է տարածել, թե սահմանին Հայաստանը կրակ է բացել իրենց դիրքերի ուղղությամբ։ Այս ապատեղեկատվությունից հետո էլ հայտնի է դառնում, որ Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդականը զանգել է Բաքու եւ Ալիևի օգնական Հաջիևին ասել. հակամարտությունը պետք է ավարտվի եւ մեջբերում եմ։ Պետք է ավարտենք այս խաղաղության համաձայնագիրը հիմա եւ ազատենք բանտարկյալներին եւ միասին աշխատենք տարածաշրջանն ավելի անվտանգ եւ բարգավաճ դարձնելու համար։ Այս թեմային էլ այսօր անդրադառնալու ենք անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի նախագահ Արեգ Քոչինյանի հետ զրույցում։ Պարոն Քոչինյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Սկսենք Մայք Ուոլցի զանգից, որքանով էր դա կարևոր մեզ համար եւ արդյոք կարող է դեր խաղալ հայ-ադրբեջանական հարաբերություններում։ Իհարկե, եւ կարևոր է եւ կարող է դեր խաղալ, որովհետեւ ինչպես դուք էլ նշեցիք, խաղաղության փաստաթուղթը ըստ էության պատրաստ է, խաղաղության պայմանագիրը պատրաստ է։ Ավելին հայկական կողմի դիրքորոշումն այն է, որ մենք կարող ենք դա ստորագրենք այսօր, տեղը ընտրենք միասին եւ ստորագրենք, ադրբեջանական կողմն է, որ խոչընդոտներ է ստեղծում, իմ մասնավորի մեկը ըստ էության անգամ խոչընդոտը չի կարելի համարել, օրինակ այդ ԵԱԿ Մինսկի խմբի ուրեմն ձևաչափի լուծարման պահանջը ըստ էության, որտեղ եթե ստորագրվում է խաղաղության պայմանագիր, Հայաստանը որևէ այսպես խնդիր այստեղ չի տեսնում ըստ էության, սա բազմիցս հայտարարվել է պաշտոնական երևույթ։ Իսկ մյուսը ամբողջությամբ մտածածին խնդիրը Հայաստանի այսպես կոչված սահմանության հետ կապված խնդիր է։ Եվ Միացյալ Նահանգների զանգը այս առումով կարևոր է, այ շեշտադրումները, որոնք դրվել են, բառապաշարը, որ օգտագործվել է, չափազանց էական, ուրեմն էական է մեզ համար։ Մի կողմից խոսում են նրա մասին, որ սա պետք է ստորագրվի հիմա, ու այլևս ժամանակ պետք չէ կորցնել։ Մյուս կողմից խոսում է նաև գերիների մասին, բանտարկյալների մասին եւ նրանց վերադարձի իրավունքի մասին։ Սա հակադրվում է ադրբեջանական քարոզին, որը որ մենակ իրանք են դրան երևի հավատում աշխարհում, որ իրանց process-ները մի բաներ հենց նպաստում են խաղաղությանը, սա իհարկե աբսուրդ մոտեցում է, ու շատ կարևոր է, որ թե մեր եվրոպացի գործընկերները, օրինակ ինչպես որ եղավ Եվրոպարլամենտի համապատասխան որոշումը, հիմա էլ Միացյալ Նահանգների ադմինիստրացիան մեր դիրքորոշումը առ այն, որ բոլոր պահվող անձինք պետք է վերադարձվեն, կրկնում են։ Երկու առումով սա բավականին կարևոր եւ մեզ համար շատ դրական զարգացում էր։ Իսկ այս զանգից հետո դուք շուտապույտ գործողություններ ակնկալում եք Ադրբեջանից։ Ոչ, ընդհանրապես որևէ զանգով Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղություն չի գալու։ Դա ինձ թվում է անցնող տարիների ընթացքում բոլորի համար այլևս ակնհայտ է դառել։ Կա այսպիսի հասկացություն քրիտիկական մասսա, երբ որ թե միջազգային կոնյունկտուրան է նպաստավոր, թե երկրների ներսում զարգացումներ են հասել որոշակի կետին, թե կա դրա շուրջ այսպես ասենք շահագրգռումների որոշակի ուրեմն քաղաքական էներգիա եւ քաղաքական ցանկություն, երբ որ այս ամեն ինչը ժողովվի, գումարվի միմյանց եւ դառնա այդ քրիտիկական մասն, այդ դա կդառնի այն պահը, երբ որ կկնքվի հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը, բայց բնականաբար դա չի լինում մեկ զանգով կամ մեկ, չգիտեմ, այցելությամբ։ Իսկ դուք երբ եք ակնկալում, որ այդ կրիտիկական պահը կհասունանա եւ Ադրբեջանը կգնա այդ խաղաղության պայմանագրի ստորագրման, թե ամեն դեպքում այնքան է ձգձգելու, մինչեւ օրինակ Հայաստանը նախաձեռնում է սահմանադրության մեջ փոփոխություններ, բայց ըստ էության դա խոսք է գնում 2026 թվականի շրջանակներում, թե այնքան կձգձգի, մինչեւ այդ փոփոխությունները տեղի ունենան եւ ասի մենք ասացինք փոփոխությունն արվեց, հիմա կարող ենք։ Նախ ես ինչքան հասկանում ոչ թե գնում է սահմանադրության մեջ փոփոխությունների մասին, այլ նոր սահմանադրություն ընդունելու մասին, դա շատ կարեւոր է այդ տարբերությունը, որովհետեւ հռչակագրի հետ օրինակ համար եղած կապը ինքը հնարավոր չի փոխել սահմանադրական փոփոխություններով, իր համար անհրաժեշտ է ընդհանրապես նոր սահմանադրության ընդունում, ինչ օրինակ հարց է դառնում Հայաստանի 4-րդ հանրապետության մասին ըստ էության, թե մենք նոր սահմանադրություն ենք ընդունում։ Այդ մասով հիմա ինչ վերաբերվում է որ պարագայում կստորագրվի։ Գիտեք, Ադրբեջանում հաշվարկ են անում, որ այս պայծրությամբ խաղաղությունը ավելի շատ ձեռա տալիս Հայաստանին եւ ավելի շատ պետք է Հայաստանին, քան իրենց։ Եվ այդ խաղաղության դիմաց իրանք փորձում են ինչ-որ կալորիաներ ստանալ։ Հիմա այդ կալորիաները իրանք կստանան Հայաստանից, ինչպես դուք ասացիք, սահմանադրության փոփոխությամբ եւ այլն, թե կստանան օրինակ համար երրորդ կողմից, որոշակի տնտեսական, ֆինանսական, էներգետիկ, ենթակառուցվածքային, ինչ-ինչ ծրագրերում համագործակցության հասներով կամ որևէ այլ դիվիդենդներ ուրեմն ստանալով, դա իրաց համար պրինցիպիալ չէ։ Այսինքն այս պայծրությամբ իմ ընկալմամբ Ադրբեջանը ակնկալում է ստանալ հավելյալ կալորիաներ Հայաստանի հետ խաղաղությունը ստորագրելու համար, ընդ որում նորից եմ ուզում կրկնել, ըստ ադրբեջանական մոտեցման հեչ պարտադիր չի, որ այդ կալորիաները ինքը ստանա հենց Հայաստանից։ Իսկ եթե Իրանը օրինակ համար առաջարկ լինի
նորից ենթակառուցվածքային ծրագրերով իրեն առաջարկ լինի, ինչպես իրենք են ասում, իրենց ավերված շրջանների, նորից դա իրանց դիրքորոշումն է, վերակառուցման թեմատիկավ եւ այլն, ես կարծում եմ, որ Ադրբեջանը շատ էլ պատրաստական կլինի շարունակել խոսակցությունը նույնիսկ առանց սահմանադրության։ Պարոն Քոչինյան, Օրլսն ասում է, որ այս շաբաթ է խոսել Ալիևի, այսինքն նախորդ շաբաթ արդեն Ալիևի օգնականի հետ, բայց այդ զանգից հետո էլ Ադրբեջանը հապատեղեկատվություն է տարածել, այն էլ մի քանի անգամ, ու այն էլ ըստ էության Սյունիքի հատվածում, թե իբր այդ հատվածում հայկական ստորաբաժանումները կրակ են բացել իրենց ուղղությամբ։ Սա ինչ է նշանակում։ Գիտեք, ընդհանրապես քրեական գործերում միշտ այսպես են, չէ՞, ասում են հանցագործություն կատարողի գտնելու համար ամենառաջինը պետք է հասկանալ, թե ումա դա շահեկան, այսինքն մոտիվ ով ունի։ Երկու հնարավոր տեխնացու կա, թե ումա դա շահեկան։ Առաջինը եւ դա ամենակնհայտնը դա Ադրբեջանն է, որովհետեւ Հայաստանի կողմից այս պատասխանից հետո իմիջիայլոց իմ ընկալմամբ իրանք չեն սպասում նման պատասխան, որ Հայաստանը ուղղակի միակողմերեն համաձայնվելու է իրենց պահանջներին եւ խաղաղության թուղթը պատրաստ է լինելու։ Սկսվեց մի հատ այսպեսի հսկայական, ուրեմն ալիք միջազգային, որտեղ բոլորը աջակցում էին այդ հայտարարությանը, կոչ էին անում, պահանջում էին շուտապույտ ժամանակ այլևս բաց չթողել, ստորագրել խաղաղության պայմանագիր եւ այլն, եւ դա այսպես սկսում է ճնշում գեներացնել, հա, Ադրբեջանի վրա։ Հիմա ոնց է պետք դա կասեցնել։ Պետք է կասեցնել օրինակի համար հայտարարություններ տարածելով, թե ուրեմն ՇՊԱ-ն գծում անհանգիստ է։ Այ դուք խոսում եք խաղաղությունից, իսկ հայերը օրինակի համար կրակում են։ Հա, այսինքն դա այս պոզիտիվ ուրեմն տենդենսը կասեցնելու, կանգնեցնելու որոշակի ուրեմն գործընթաց կարա լինի։ Սա առաջին ուրեմն հնարավոր տարբերակն է։ Եվ կա երկրորդ տարբերակը, որ իսկ ումա որ ընդհանրապես ձեռ չի տալի հայ-ադրբեջանական կարգավորումը, որ ուժային ապրիորի դեմ է հայ-ադրբեջանական խաղաղությանը, դա Ռուսաստանի Դաշնությունն է, որտեղ sense ինչ որ ստացվում է հայերն ու ադրբեջանցիները ոնց որ արդեն այդ լեզու են գտնում, այտենց ոնց կլինի առանց մեզ են էլ։ Բայց Ռուսաստանը հիմա ազդեցություն ունի Ադրբեջանի վրա, որտեղ լարված հարաբերությունների մասն էր կարծես թե։ Ոչ Ադրբեջանի վրա ազդեցությունների մասն է, օրինակ համար բանում, այդ շփման գծում ինչ որ միջադեպ կազմակերպելու հնարավորություն Ռուսաստանի պես ուժային կենտրոնը միշտ էլ հնարավորություն ունի։ Մանավանդ եթե մինչև այսօր ցավալիորեն Ադրբեջանը չի համաձայնվել Հայաստանի առաջարկության այդ օբյեկտիվ ուրեմն վերահսկողության հետաքննության մեխանիզմներ ներդնելու։ Սա միջազգային շատ հետաքրքիր տարբերակներ կան։ Օրինակ համար կարա լինի երկկողմանի ուրեմն կառավարման հնարավորությամբ կիլոմետրը 1 բարձր ուրեմն որակի տեսախցիկներ դնելով, որը նորից եմ ասում, երկու կողմերն էլ մուտք կունենան, որը որ միշտ 24/7 միացված կլինի, ընդհանրապես ստացիան 1014 կիլոմետր է ադրբեջանական սահմանը, խոսքը գնում է 1014 հատ այդպես տեսախցիկի մասին, որը 24/7 սկզբունքով կարձանագրի սահմանի յուրաքանչյուր կետում ինչա տեղի ունենում։ Դա շատ արդյունավետ, շատ կարևոր գործիք կարա դառնա իրավիճակի վերահսկողության, իրավիճակի օբյեկտիվության տեսանկյունից։ Բայց այս ամենով, քանի որ միշտ եւ հապատեղեկատվություն է լինում, նաեւ փորձագիտական դաշտում, քաղաքական տարբեր շրջանակներում ասում են, մինչ դուք խաղաղության պայմանագիրն ասում եք ավարտված է, տեսակ Ադրբեջանը նորից հապատեղեկատվություն է տարածում եւ հաշվի առնելով իրենց ворթեգրած քաղաքականությունը եւ նախկին փորձը, այսինքն պատրաստվում է էսկալացիայի։ Դուք հիմա հավանական համարում եք այդ էսկալացիոն փորձերը։ Ես որևէ պայ չեմ մտածել, որ էսկալացիան անհնար է, ցանկացած պարագայում էսկալացիան հնարավոր է եւ գիտեք խաղաղության պայմանագրի վրա աշխատելը կամ դեպի խաղաղության ուղղությամբ աշխատելը բացարձակապես չի նշանակում համարել, որ օրինակ հակառակ կողմը ունակ չէ խախտելու այդ պայմանավորվածությունները, ունակ չէ հարձակվելու քեզ վրա եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն մարդկանց մոտ տպավորությունն է, որ եթե ինչ-որ մեկը աշխատում է խաղաղության ուղղությամբ կամ ցանկանում է տեսնել խաղաղության պայմանագիր, ինքը ինչ-որ ինֆանտիլ ապուշ է, որ ինձ թվում է թե դիմացինը Սանտա Կլաուսն է կամ ձմեռ պապիկն է, տենց եկել է իրան նվերներ տա։ Բացարձակապես դրա մասին չի խոսքը։ Ընդհանրապես եթե նկատել եք, ես իմ վրա օրինակը վերեմ, հա, երբ որ ես խոսում եմ հարատև երկարաժամկետ խաղաղության մասին, ես ասում եմ, որ դրա համար անհրաժեշտ է 3 բան։ Առաջինը դա այս պայմանագրային գործընթացներն են, այս կարգավորման գործընթացներն են, որը կարճաժամկետ բաղադրիչն է։ Եվ երկրորդն ու երրորդը մի կողմից Հայաստանի դիմադրունակության մակարդակի ավելացումը, այն աստիճան, որ մեզ վրա հարձակվելը եւ մեր հետ կռվելը թանկ լինի։ Բառացիորեն ուղղակի թանկ լինի մեզ հետ կռվելը, հասկանում եք, որ դեպքում քո վրա չեն հարձակվում։ Եվ որ հաշվում են, որ քո վրա հարձակվելը թանկ օպերացիա է, թանկ հաճույք է, այսպես ասենք։ Եվ մյուս կողմից Հայաստանը պետք է դառնա գրավիչ պարտնյոր եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի համար։ Տնտեսական, ենթակառուցվածքային, ինչու ոչ էներգետիկ ենթակառուցվածքների ռեալիզացման մեջ։ Օրինակ հիմա իրանք հասկանան, որ մեր տարածքով ճանապարհորդելը մեր հասանելիքները մեզ վճարել է իրանց համար շատ ավելի հետաքրքիր է, շատ ավելի էժան է, քան մեզ վրա հարձակվել է, օրինակ հիմա այդ տարածքները օկուպացնելը ու այդ օկուպացած տարածքներից օգտվելը։ Այ սա է իրականում։ Ընդ որում սա ինչ որ տենց հեծանիվ չեմ ես հորինում։ Սա աշխարհի չափ հին մոդուլն է խաղաղության, որ քո այդ կռվելը թանկ է, քո այդ առևտուրաններն ու աշխատելը
Էժանա ու հետաքրքիր է։ Պարոն Քոչինյան, կարծես թե ռուսական մամուլը սկզբում այսօր գրեց, թե Միացյալ Նահանգների զինված ուժերը նախատեսում է Գերմանիայում գտնվող իր ռազմակայաններից հարյուրներով տեխնիկա եւ տրանսպորտային միջոցներ տեղափոխել Հայաստանի զորավարժարաններ։ Դուք ունեք տեղեկություններ, թե ինչի մասին է խոսքը, որովհետեւ արդեն քննարկվում է լաբորատորիաներ են ուզում այստեղ ստեղծեն, թե ինչի մասին է առհասարակ խոսքը։ Ռուսական մամուլը այդ տեղեկությունը վերցրել է ամերիկյան լոգիստիկ կազմակերպությունների հաշվետվություններից ըստ էության, ընդհանրապես ամերիկյան բանակը միշտ այսպես պատվիրակում է նման ծառայությունները մասնավոր կազմակերպությունների, որոնք էլ որ հանրային հաշվետվության որոշակի մեխանիզմներ ունեն, այսինքն այնտեղ ինչ-որ տենց դարի բացահայտում չեն արել։ Այդ առաջին մասով, երկրորդ մասով սա ըստ էության շարունակությունն է հայ ամերիկյան զորավարժությունների, որոնք որ արդեն երրորդ տարին անընդմեջ պետք է տեղի ունենան Հայաստանի տարածքում, ոնց հասկանում ես անգամ զորավարժությունները ունելու են ավելի մասշտաբային, քան նախորդ 2 տարիներին էր, ինչը նույնպես տրամաբանական է, որովհետև մենք ունենք նպատակ Միացյալ Նահանգների հետ մեր ռազմավարական գործընկերությունը հատկապես ստորագրելուց հետո ավելացնել մեր ուրեմն համագործակցության, փոխգործակցության ծավալները, այս երկրորդը եւ երրորդը ինչ վերաբերվում է այդ կենսաբանական էլեմենտին, նորից մենք գործ ունենք ծառայեղ ոչ պրոֆեսիոնալ եզրահանգումների հետ, տեսեք, ընդհանրապես Միացյալ Նահանգները իր վարած գործունեության մեջ դա կվերաբերվի բանակին, թե գյուղնախարարությանը, թե որևէ այլ բան, ունի բավականին բարձր ստանդարտներ։ Եվ օրինակ եմ արի, որ իրենց ստորաբաժանումները որևէ տեղ զորավարժությունների են գնում կամ որևէ այլ միջոցառման են գնում, իրանք անցնում են իրանց հետ բերում են եւ իրանց հետ օգտագործում են կենսաբանական ախտահանման միջոցներ, քիմիական ախտահանման միջոցներ եւ իրենց տեխնիկա եւ իրենց անձնակազմի անվտանգության տեսանկյունից։ Հիմա Հայաստանը սարմը ոչ բացառություն է, ոչ առավելություն է, ոչ ինչ-որ, չգիտեմ, 5-րդ աշխարհի երկիր է, որտեղ իրանք այդ նույն բաները անում են օրինակ եմ նաեւ Գերմանիայում։ Նաև Եվրոպայում որևէ այլ տեղակայվելուց իրանք միշտ այդ օպերացիաները դրանք պրոտոկոլներ են, ստանդարտներ են, հասկանում եք, որոնք որ ամերիկյան բանակը միշտ բոլոր տեղերը որտեղ գնում է իր անվտանգության տեսանկյունից դրանք իրականացնում է։ Հիմա սա բերել կապեր ինչ-որ կերպ բիոլաբորատորիաների հետ, ինչ-որ մարդիկ տենց տարբեր տեղեր, տարբեր ինֆորմացիաներ են լսել, որ այ բիոլաբորատորիան վատ բան է, ամերիկացիների հետ է կապված է, ուրեմն մեր մոտ են անում այդ բիոլաբորատորիաները, մոտապես սա է։ Իսկ սա հատկանշական է այդ փաստը, սա որպես հարց իհարկե, որ այս ամեն ինչը տեղի է ունենում արդեն նոր վարչակազմի օրոք։ Իհարկե դա շատ կարևոր է, որ այս գործընթացները տեղի ունեն նոր վարչակազմի օրոք, սա դառնում է առհավատչան նրա, որ Հայաստան-Միացյալ Նահանգներ զարգացող հարաբերությունները ոչ թե կոնկրետ Բայդենի ադմինիստրացիայի այսպես ֆենոմեններ, այլ դա դառնում է հարատև երկարաժամկետ ուրեմն ծրագիր, պլան հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացման։ Իսկ այդ ամեն ինչը կարող է զսպիչ դեր ունենալ Ալիևի նպատակների վրա։ Իհարկե, դա տարածաշրջանում ստեղծում է որոշակի, այսպես ասենք, բարձիկներ Հայաստանի համար, անվտանգային որոշակի բարձիկներ է դա դառնում, ինչքան Հայաստանի համագործակցությունը բազմազանեցվում է եւ հատկապես այդ բազմազանեցումը վերաբերվում է Միացյալ Նահանգներին ու մեր եվրոպական գործընկերներին, այնքան Հայաստանի անվտանգային իրավիճակը ավելի բարվոք է դառնում։ Դա ակնհայտ է։ Պարոն Քոչինյան, Ալիևը նաև հայտարարել է, որ Հայաստանը պետք է բացի այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, ստեղծի ապառազմականացված գոտի եւ ապամոնտաժի սահմանային ռազմական ենթակառուցվածքները։ Նաև նախազգուշացրել է այս ամենի ֆոնին, որ եթե Հայաստանը չկատարի այդ պայմանները, ապա Ադրբեջանը կարող է դուրս գալ այդ խաղաղության համաձայնագրից։ Ինչ է սա նշանակում։ Նախ ապառազմականացված գոտի, ապամոնտաժել ռազմական ենթակառուցվածքները։ Սա դասական էսկալացիայի օրինակ է, երբ կա որոշակի պրոգրես բանակցային գործընթացում, դրան զուգահեռ Ադրբեջանը փորձում է էսկալացնել ռետորիկան, փորձում է էսկալացնել այսպես հանրային խոսույթը, հանրային խոսքը, որ մենք սա առաջին անգամ չի որ տեսնում ենք։ Այստեղ իրականում շատ ավելի կարևոր է, թե այդ ձեր նշածներից ինչն է, որ Ադրբեջանը կդարձնի բանակցային գործընթացի մաս։ Որտեղ օրինակ համար հիշում եմ նախկինում նաև Ադրբեջանը պահանջ է ներկայացնել, որ այն զինատեսակները, որոնք որ մենք գնել ենք, հետ վերադարձնենք արտադրողներին, հա, օրինակ համար նման պահանջել անջի։ Հիմա այդ պահանջը ոնց որ թե չկա էլ, այսինքն այն ինչ որ օգտագործվում է հանրային հրետորաբանության մեջ եւ այն ինչ որ կա բանակցային սեղանի շատ հաճախ տարբեր է լինում եւ նույնիսկ Հայաստանը ունի սրա փորձը, ուզում եմ հիշեցնել, որ մեր մոտ 20 տարի խոսվում էր մի բան, բանակցային սեղանի շուրջ արվում էր բոլորովին այլ բան։ Իսկ ընդհանուր առմամբ առանց միջնորդի եւ առանց երաշխավորի խաղաղության պայմանագիր ստորագրելը վտանգներ չի պարունակում։ Պարունակում է, իհարկե պարունակում է։ Իսկ խաղաղության պայմանագիր չստորագրելը ավելի մեծ վտանգներ, քան դա չի պարունակում։ Իսկ այսպես ասեմ, ով չէ ուզի, որ մեր խաղաղության պայմանագրի միջնորդը լիներ օրինակ համար Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, չգիտեմ, ելում մի 3-4 եկել դուք ասեք ավելացնենք հետը, հա, ես շատ կուզեի, բայց կա ուրեմն 3 տարբերակ։ Դա
ստորագրել առանց խաղաղության պայմանագրի առանց ուրեմն երաշխավորի եւ չստորագրել խաղաղության պայմանագրի։ Հիմա եկեք իրար հետ հասկանանք, որն է ավելի ռիսկային։ Ըստ իս ամենառիսկայինը որևէ բան չստորագրելն է։ Երկրորդ ռիսկայինը ստորագրել առանց երաշխավորների եւ երրորդ ամենալավ տարբերակը ստորագրել երաշխավորներով։ Հիմա եթե առաջինին Ադրբեջանը համաձայն չի, ընդ որում համաձայն չի, այլևս 3-4 տարի է, ինչքան այդ թեման բացվում է, այդ թեման փակվում է, որովհետեւ նախ Ադրբեջանը ունի բավականաչափ դիմադրունակություն այդ թեման փակելու համար եւ երկրորդը որևէ երկիր չի հայտնվել, որը որ պատրաստ կլինի այ բավականաչափ քաղաքական էներգիա ծախսել Ադրբեջանի դիմադրությունը հաղթահարելու համար։ Ոչ մեկին այս թեման այդքան հետաքրքիր չի, որ ինքը այնքան էներգիա ծախսի, որ կարողանա հաղթել Ադրբեջանի դիմադրությունը։ Այս ստացվում է, որ կա այդ երկրորդ տարբերակը եւ երրորդ տարբերակը։ Հիմա ասեք, որն է ավելի քիչ ռիսկային՝ ստորագրել թե չստորագրել։ Այստեղ նաև շատ քննարկվեց, երբ հայտարարվեց, որ արդեն այդ բանակցություններն ըստ էության ավարտված են, շատ քննարկվեց նաև այն փաստը, որ ըստ էության Հայաստանը համաձայնվել է եվրոպացի դիտորդներին դուրս բերել սահմանից եւ նաև միջազգային ատյաներից հրաժարվել հայցերից։ Սրանք համարվեցին միակողմանի զիջումներ, իրենցից ենթադրվող բոլոր վտանգներով, նաև որ եվրոպացի դիտորդները այստեղ անվտանգության շատ երաշխիքներ են տալիս եւ չլինելու դեպքում արդեն Ադրբեջանը հանգիստ է իր գործողություններում, որն է ձեր գնահատականը։ Իհարկե սրանք միակողմանի զիջումներ են, դա ակնհայտ է, բայց կարևոր է արձանագրենք 3 մեծություն։ Առաջինը ոչ մեկ չի ասում, որ եվրոպացի դիտորդները հայ-ադրբեջանական սահմանը լքելու են հիմա։ Նրանք լքելու են մենակ մի պարագայում, եթե ստորագրվի եւ վավերացվի ու ուժի մեջ մտնի հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը։ Այսինքն մենակին պարագայում, երբ որ անվտանգային ռեժիմը սահմանին որակապես պետքա փոխվի։ Սա առաջինը։ Երկրորդը, ոչ մեկ չի ասում, որ ԵՄ դիտորդական առաքելությունը պետքա լքի Հայաստանը։ Այսինքն ասել, որ այն լքելու է հայ-ադրբեջանական սահմանային գոտին, բացարձակապես նույնը չի, ինչ ասել այն լքելու է Հայաստանը, որտեղ Եվան ունի տարբեր առաքելություններ աշխարհի տարբեր երկրներում, որոնք բոլորը չի, որ դիտորդական են։ Եվ ես կարծում եմ մենք շատ հարցեր ունենք, որոնք որ կարող ենք բանակցել մեր եվրոպացի գործընկերների հետ ու օրինակի համար այլ պրոցեսների մասնակցի եւ առաքելությունը։ Օրինակի համար հրազենված ուժերի բարեփոխումների։ Եվ վերջապես երրորդը, մենք պետք է նաեւ հասկանանք ինչ է նշանակում հայ-ադրբեջանական սահման։ Եթե օրինակի համար դիտորդական առաքելությունը այդ գծից մի կիլոմետր խորքում է իրականացնում իր բարեկությունը, նա դեռևս հայ-ադրբեջանական սահմանին է, իսկ եթե օրինակ անցկացնում է 2 կիլոմետր խորությանը, դեռևս հայ-ադրբեջանական սահմանին է, իսկ այստեղ իրականում նույնպես հարցեր կան, բայց այսպես միարժեքորեն ասել, որ գիտեք, սա միանշանակ բացասական զարգացում է, ես դա այդ համաձայն չեմ, որովհետև ինչպես նշեցի, իրենք լքում են մենակ մի պարագայում, երբ որ մենք ստանում ենք ավելին քան ունենք այս պայմանությամբ, այսինքն խաղաղության պայմանագիրը, եւ երկրորդը լքելն էլ բավականին հարաբերական հասկացություն է։ Եվ ամփոփելով մեր զրույցը, դուք առաջիկայում կարճ ժամանակահատվածում ինչպիսի սցենար եք կանխատեսում հայ-ադրբեջանական արդեն ըստ էության պաշտոնապես ավարտված բանակցություններում, տեղ, օր, որովհետև արդեն դե ասել, որ հայ-ադրբեջանական բանակցությունները ավարտվել են մի քիչ վաղաժամ է, որովհետև կար մի քանի խոսակցություն հայ-ադրբեջանական, մի խոսակցությունը վերաբերվում է կոմունիկացիաներին, որը շարունակվում է, մի խոսակցությունը վերաբերվում է դելիմիտացիա դեմարկացիային, որը շարունակվում է։ Այո, խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցված է, եւ հայկական կողմի մոտեցումն է այդ, որ եկեք տեղ եւ ժամ պայմանավորվենք, բայց ադրբեջանական կողմը լրացուցիչ երկու ուրեմն նախապայման է, այսպես ասենք, առաջ քաշել Մինսկի խմբի լուծարում եւ համանդրության ուրեմն վերանայում։ Այս թեմայով խոսակցությունը կարծում դեռևս շարունակվելու է, նաև այստեղ շատ կարևոր է դառնում, թե երրորդ կողմերը, երրորդ երկրները ինչպեսի մոտեցում կցուցաբերեն այս հարցին։ Կարճ պատասխանելով ձեր հարցին, ես կարծում եմ, որ մենք դեռևս կշարունակենք ապրել այս ոչ խաղաղություն, ոչ պատերազմ սցենարի մեջ, որտեղ իհարկե հնարավոր է եւ էսկալացիաներ, բայց նաեւ հնարավոր է նմանատիպ ուրեմն դիվանագիտական, այսպես մեծ ուրեմն առաջխաղացումներ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարում անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի նախագահ Արեգ Քոչինյանն էր։